Անձի վերաբերմունքը սեփական կարողությունների նկատմամբ պետք է փոխվի։ Այս նպատակով աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը ծուլացնողից ակտիվացնող ծրագրեր է մշակել։ Հանրային քննարկմանը ներկայացվել աշխատանքի եւ սոցիալական պաշտպանության 2022-26 թվականների ռազմավարությունը։ Մինչ այժմ սոցիալական պաշտպանության համակարգը եղել է առավելապես пассиվացնող։ Այսինքն տրամադրվել են կարիքի, իրավունքի հիման վրա սոցիալական աջակցության տարբեր փաթեթներ, սոցիալական պաշտպանության համակարգը գործել է, սակայն թերի են եղել այն խթանները, որոնք որ կոգնեին, կաջակցեին անձին աշխատանքի միջոցով, անհատական ջանքի միջոցով հաղթահարել աղքատությունը։ Նոր ռազմավարության հիմքում վերափոխման նպատակն է, այսինքն ստեղծել միջավայր, պայմաններ, որոնք քաղաքացուն հնարավորություն կտան աստիճանաբար բարձրացնելու կենսամակարդակը, աշխատանքի արտադրողականությունը։ Նոր ռազմավարությունը առաջին հերթին պետք է փոխի մտածելակերպը անձի նկատմամբ, աղքատության նկատմամբ ու աշխատանքի նկատմամբ։ Շեշտադրումը աշխատանքն է ու կարողությունների շարունակական զարգացումն է, ու մենք պիտի հասկանանք, որ անձը 21-րդ դարում իր կյանքի ընթացքում ստիպված է լինելու 2-3 անգամ մասնակիտություն փոխել։ Եվ նաև պիտի հասկանանք, որ պետությունը չի пассиվացնելու քաղաքացուն։ Պետությունը օգնելու է, որպեսզի անձը ինքնուրույն կարողանա իրացնել իր պոտենցիալը։ Ռազմավարությունը սահմանում է սոցիալական պաշտպանության համակարգի զարգացման տեսլականը, նպատակները եւ ակնկալվող արդյունքները։ Սկսել ենք երեխաներից, այստեղ շեշտադրել ենք առավել կանխարգելիչ ծառայությունների անհրաժեշտությունը, ու շեշտը դրել ենք այնպիսի միջավայրի պայմանների ստեղծման վրա, որոնք հնարավորություն կտան երեխային իրացնել իր իրավունքները՝ բռնությունից զերծ միջավայր, շահագործումից զերծ միջավայր։ Գերակա ուղություններից են աշխատանքի խրախուսումը, զբաղվածության խթանումը, աղքատության նվազեցումը։ Գործազուրկ կրթությունից ու աշխատաշուկայից դուրս մնացած երիտասարդների թիվը մեծ է, դրա համար էլ խումբն առանձնացված է։ Ընդլայնելու է կարիերայի կրթության ուղղորդման ծառայությունները, որպեսզի երիտասարդները ի վերջո հասկանան, որն է լինելու իրենց դերը աշխատաշուկայում, ինչ մասնագիտություն ընտրել, ինչ փափուկ հմտությունները պետք ձևավորել եւ այլն։ Աշխատունակ անձանց համար նոր ծրագրեր կլինեն, որոնք կհեշտացնեն աշխատավարձի բարձրացման, ավելի լավ աշխատանք գտնելու հնարավորությունները։ Կյանքի դժվարին իրավիճակում հայտնված անձինք, ընտանեկան նպաստի համակարգում ընդգրկվածները, հաշմանդամություն ունեցող անձինք, երկարաժամկետ գործազուրկները, որոնց համար մշակվելու են այն միջավայրային խթանիչ պայմանները, որոնք կնպաստեն աստիճանաբար հաղթահարել աղքատությունը, կյանքի դժվարին իրավիճակը։ Նախարարությունում վստահ են, տարեցները նույնպես ունեն բավարար ներուժ ակտիվ սոցիալ-տնտեսական մշակութային կյանք վարելու համար։ Բացի նրանից, որ մենք շարունակաբար բարձրացնելու են կենսաթոշակները, նվազագույն կենսաթոշակը հասցնելով բարենային զամբյուղի արժեքին, իսկ միջին կենսաթոշակը սպառողական զամբյուղի արժեքին, մենք նաև ստեղծելու ենք պայմաններ, առանձին ծրագրեր ու համայնքահենք ծրագրեր, որոնք որ կնպաստեն նրան, որ տարեցները շարունակեն կենսաթոշակ ստանալուն, զուգահեռ նաև աշխատել։ Նախարարության նպատակն է ունենալ ավելի բարեկեցիկ հանրույթ, որը կկարողանա ինքնուրույն ապահովել իր ընտանիքի բարեկեցությունը, վստահ լինելով, որ պետությունն իր կողքին է։ Ռոզա Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։